Քաղաքային իշխանությունների ձեռնարկած ծառերի սպանդը շարունակվում է։ Համատարած քաոսի մեջ մարդիկ հրապարակում են լուսանկարներ, երբ մատղաշ առողջ ծառերնել են հատվում։ Ով պետք է պատասխանտա դրա համար։ Մասնագետները փաստարկում են, որ անգամ հիվանդ ծառերը պետք է ոչ թե բնից կտրել, այլ առողջացնել, ու Երևանի գերախտոտված օդի դեպքում մեզ էնդեմիկ ծառատեսակներ են պետք, որոնք մեծ ծաղարդ և տերևներ ունեն։ Մեզ սակուրա պետք չէ։ Եկեք պահենք այն մնացորդային մեր ծառերը, որոնք որ մնացել են, իսկ եթե պետք է նոր ծառ տնկել, իսկ ծեր Աստծո, մենք երկու ձեռով կողմ ենք և կանգնած ենք քաղաքապետարանի կողքին, որպեսզի իրենք տնկեն այդ ծառերը, բայց հները մի կտրեք, ով ա ձեր ձեռը բռնել, ինչի եք հները կտրում։ Անբացատրելի մի վարկագից։ Երևանի ավականու անդամ Քրիստինե Վարդանյանին հրավիրում են տարբեր երկրներ իր մասնագիտական կարծիքի ու եզրակացության վրա հիմնվելու։ Մեր երկրում նրա մասնագիտական կարծիքը փաստորեն ոչ ոք հաշվի չի առել, եթե հաշվի առնվեր, Երևանում վերջին օրերի ծառերի սպանդը տեղի չեր ունենա։ Քանի որ Երևան քաղաք է, այսօր մրցում աշխարհի ամենաախտոտված քաղաքների հետ օդի ավազանի ուրեմն ցուցանիշներով, մենք 15 օր առաջ Երևանում քամեր և մենք ունեինք փոշու մակարդակի 22 անգամ գերազանցում։ Սա ուղղակի սարսափելի թվերի մասն ենք մենք խոսում, իսկ սովորական օրերին, երբ որ քամի չկա, կենտրոն և Շենգավիթ վարչական շրջաններում և ազոտե օքսիդներով և փոշու մակարդակով մենք 4-5 անգամ գերազանցում ենք սահմանային թույլատրելի ուրեմն կոնցենտրացիան, և այս տվյալները մեզ պաշտոնական տվյալներ են, որը մեզ տրամադրում է հիդրոէկոլոգիայի կենտրոնը։ Երևանն իր կլիմայով կիսաանապատային քաղաք է, ամռանը շատ շոգ է, ասֆալտի ջերմությունն էլ բարձրանում է, հետևաբար Երևանում պետք է տնկվեն սաղարդ ունեցող ծառեր, իսկ սակուրան սաղարդ չունի, առավելևս սակուրան խոնավ կլիմա է սիրում, և այն մեր քաղաքում աճեցնել հնարավոր չէ, վստահեցնում են մասնագետները։ Մենք շատ շոգ քաղաք ենք և ունենք նաև շատ բարձր ուլտրամանշակագույն ճառագայթների ինտենսիվություն, և Երևանի նման քաղաքներում ծառերի ընտրության ժամանակ պարտադիր պայմաններից մեկն է, որ մենք պետք է ունենանք ստվերային բավարար ծածկ, որը ազգաբնակչությունը կապահովի հավելյալ ուլտրամանշակագույն ճառագայթներից, որովհետև ուլտրամանշակագույն ճառագայթները նախապատճառն են չարորակ նորոգացումների զարգացման։ Նաև նշեմ, որ թոքի քաղցկեղով Հայաստանը երկրորդ տեղում ա գտնվում ազգացության ցուցանիշներով, այսինքն մենք ամենաառաջատարն ենք ամենասարսափելի ցուցանիշներով։ Կանաչ տարածքը քաղաքային տարածքի 20%-ը պետք է կազմի, իսկ մեզ մոտ ընդամենը 4%-ն է կազմում։ Կանաչապատման համար ծառ ընտրելիս Երևանի նման փոշոտ և ախտոտված օդով քաղաքների դեպքում նախապատվությունը տալիս են ոչ թե էսթետիկային, այլ առողջապահական ցուցիչին։ Սխալ ծառերի սխալ ընտրությունը կարող է վտանգել հանրային առողջությունը։ Թեղիները մեր տերյանական աշունն էին, դենդրոլոգները դրա համար էին առել տենց։ Թամանյանի արձանի դիմաց տերյանական աշուն էր, որը տևում էր 2 ամիս։ Մենք փոխարինեցինք ինչով? Սակուրայով, որը 10 օր պետք է Հացնիները փոխարինեցինք սակուրայով, որը 10 օր կծաղկի, և սակուրայի ճապոնացիների այդ փիլիսոփայությունը կյանքի կարճատևության մասին է, այսինքն արագ ծաղկեց, բողբոջեց, ծաղկեց և տերևները թափեց, և դա տևում է 10 օր։ Տերյանական երկարատև աշունը փոխարինել սակուրայի 10 օրյա ծաղկմամբ, մեծասաղարդ ծառերը զբոսաշրջիկներ հմայող ոչ էնդեմիկ ծառատեսակներին, երբ նույն զբոսաշրջիկը հրաշալի գիտի ինչ է սակուրան և որ երկրին է այն բնորոշ, ու հաստատ ոչ Հայաստանին, իսկ Հայաստանում նա ուզում է տեսնել, որն է մեր մշակույթը, մեր ծառատեսակը։ Եկեք հաշվենք, քանի հատ ծառ հատվել, դա կարևոր չի, դա քաղաքապետարանն արե, հոակն արե, թե դա լինելու անհատական, ոչ ժամանակին նոտարներին բերեցին, ասին դուք անհատական պատասխանություն ես գրելու ոչ թե պետությունը, դա մարե բավականին դաշտը մաքրվեց, կարելի ասել, և պատասխանատու դարձավ։ Նույնը, ով է այդ մի քանի անօրինական տասնյակ հացենիների կտրած առանց թույլտվության պատասխանը տալու։ Ես կարծում եմ, այսօրվա մեր մամուլ գոնե ինձ համար շատ կարևոր կլներ, ես այսօր ստանայի պատասխանը և սրա հետևանքները։ Պատասխանատուն ովքեր են լինելու, ու դա արդեն մենակ չպետք է լինի հոակի, եթե նախկին մտածում ենք հոակի տնօրենին ինչ-որ որևէ մի հատ նկատողություն, ծառայական, նա իրավունք չունի զբաղացնել։ Պետք է դադարեցնել ծառահատման, հին ծառերը նորերով փոխարինելու ծրագիրը, այլապես անդառնալի հետևանքներ կունենանք, ահազանգում են մասնագետները։ Ծառը տասնամյակների ընթացքում է մեծանում, սխալները կարող են ճակատագրական լինել 1 միլիոնանոց Երևանի համար։ Նաիրապայտյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։